Zangezur TV-ի եթերում շաբաթվա լուրերի ամփոփիչ թողարկումն է, բարև ձեզ։ Անցնող շաբաթը առանձնացավ ադրբեջանական հերթական սադրանքներով։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հատկապես վերջին շրջանում ապատեղեկատվություն է տարածում սահմանային իրավիճակի վերաբերյալ, որը պարբերաբար հերքում է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը։ Թե ինչով է պայմանավորված վերջին օրերին ադրբեջանական կողմին նման վարքագիծը, ռազմական փորձագետները տարբեր պատճառներ են նշում, նրանցից Հայկ Նահապետյանի դիտարկումները թեմայի վերաբերյալ առավել մանրամասն տեսանյութում։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը վերջին մեկ շաբաթվա ընթացքում պայքարում է Ադրբեջանի նոր տեղեկատվական գրոհների դեմ։ Բաքուն անընդհատ պաշտոնական տեղեկություններ է տարածում առաջնագծում տեղի ունեցող հրադադարի ռեժիմի խախտումների մասին, ինչը հերքում են մեր զինված ուժերը։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության պաշտոնական հաղորդագրություններից մեկում մասնավորապես ասվում է. Այս գործելաոճը, որի հիմքում հայկական կողմի ագրեսիվ գործողություններ իրականացնելու և հայ-ադրբեջանական սահմանին իրադրությունն արհեստականորեն սրելու փորձերի վերաբերյալ բացարձակ կեղծ տեղեկությունների տարածումն է, ոչ մի կերպ չի կարող նպաստել սահմանային իրավիճակի իրական կայունացմանը։ Թե կոնկրետ ինչու է նման քայլերի դիմում հակառակորդը, դժվար է միանշանակ ասել։ Ըստ փորձագետների, դա կարող է հոգեբանական, բանակցային գործընթացի վրա ճնշում գործադրելու կամ լայնածավալ գործողություն սկսելու նպատակ ունենալ։ Հայկական կողմի վրա ուժի դիրքեր խոսելը և ռազմական գործողություններ սկսելու պարտադրանքը Փաշինյան Նիկոլին ստիպում է, որպեսզի բանակցություններում ինքը ավելի զիջողի։ Այսինքն բուն նպատակը սա է, և ոչ այնքան, որքան որ կամ լայնացավ ռազմական գործողություն սկսի կամ պատերազմ։ Իսկ հայկական կողմը ստիպված հերքում է անհերքելի։ Ես գնա ասում եմ նման բան չկա, բայց հայկական կողմը պարբերաբար զոհեր և վիրավորներ ունի։ Արցախյան 44-օրյա պատերազմից հետո հատկապես կարևոր հանդիպումներից առաջ թշնամի երկրից նման ագրեսիվ գործողություններ պարբերաբար լինում են, անկախ նրանից դրանք հերքվում թե հաստատվում են, բայց փաստ է, որ դրանց հետևանքով նաև զոհեր ու վիրավորներ է ունենում հայկական կողմը։ Ռազմական փորձագետ Հայկ Նահապետյանը նշում է, ընդունված մարտավարություն է ռազմական լայնածավալ գործողություններից առաջ սադրանքների դիմելը։ Այդ փորձը Ադրբեջանի զինված ուժերի կամ ռազմական ղեկավարության մտքի արգասիքը չէ, ասում է վելուճաբանը։ Այո, եթե ռազմական գործողություններ այն սադրանքներ պատրաստում են, այդ մեծ սադրանք, որը վերածվի լայնածավալ ռազմական գործողության, դրանից առաջ պարբերաբար, նույնիսկ եթե իրականում դեպքերի պարբերականությունը փոքր է, բայց եթե կարուսական դաշտում ներկայացնում ես, որ բականին մեծ է հաջողականություն եղել են դեպքերի, ապա դրանք այո կարող է հաջորդել նաև ռազմական գործողություններ։ Դա քարոշական առումով է նախապատրաստում և դա ընդունված է բականին երկար ժամանակահատվածում, ասենք տարբեր պետությունների կողմից։ Ես սկզբունքորեն չեմ բացառում, որ նաև այդ տարբերակը լինի։ Ռազմական գործողությունների հավանականությունը չբացառելով հանդերձ կարևոր հարց է, ինչպես ենք մենք պատրաստվում դիմակայել դրանց։ Այժմ մարզային անցուդարձից Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատին պատկանող տնկարանը արդեն մի քանի տարի է ծառատեսակների, թփերի ու ծաղիկների տնկիները տրամադրում ինչպես Քաջարանին, այնպես էլ Կապանին և մարզի այլ բնակավայրերի։ Կանաչապատման և անտարվերականգնման համար ընտրվող ծառատեսակները համապատասխանեցվում են տարածաշրջանի առանձնահատկություններին։ Տնկարանում է եղել մեր նկարահանող խումբը։ Արդեն հասել է մինչև 15-20 սանտիմետր երկարությամբ։ Եկող գարնանը դնելու ենք դպրոցական հողամասում, որտեղ ինքը դառնալով մինչև 80 սանտիմետր մետր, դրանից հետո գնալու արտադրություն։ Չորադիմացկուն ուրատերև տանձենու 15-ից 20 սանտիմետրանոց նորածին տնկիներն են, որոնց սննդավայրը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատին պատկանող տնկարանն է։ 2014 թվականին հիմնված տնտեսությունը 30-ից ավելի ծառատեսակների, թփերի ու ծաղիկների առաջին կացարանն է։ Սերմերը դնում ենք վանաների մեջ միայն այն նպատակով, որովհետև տվյալ հողատարածքում հողաբնակ վնասատուներ շատ կա։ Նախ ինքս չեմ ուզում, որպեսի պայքար կատարեմ դրանց դեմ, հողը չթունավորեմ։ Մի տարի պահելուց հետո տեղափոխում ենք դպրոցական հողամաս։ Դպրոցական հողամասում մի տարի մնալուց հետո ինք արդեն գնում արտադրություն։ Արդեն տնկին հասնում մոտորապես 80 մետր, կանադական բարդին հասնում 220, ուրատերևը հասնում է մինչև 260, արագաճող ծառատեսակներ են, ասենք, որոնք պետք են գալիս տվյալ, ասենք, տարածք արտադրության սահմանները կանաչապատելու համար։
Virginian Gihi, Hatseni, Yerevni, Bardi, Ureni, Kahni, Tghki, Akatsia. Tsaratesaknere bazmazanen, isk sermer yerkri tarber angyunerits en berum. Tarva 4 yeganakin el aysteg anelik ka. Yes ktsankanayi tnkaryan unenar ira jermots. Vorpesi menk inchpisi tsaratesak uzenank, inchpisi tsagik uzenank, menk inkneris da artsanenk u stegtsenk. Che gnanq gnelu, urishi durch tsetsenk. Տարիներ առաջ այստեղ ամայի տարածություն էր, որը մեծ դժվարությամբ դարձավ կանաչապատ եւ այժմ էլ ավելի ընդարձակվելու նպատակ ունի, ասում է Ռաֆիկ Հովանիսյանը։ Զգուշ պետք է քայլել տնկարանում, ամեն քայլափոխի մի տնկի արմատները ձգում մայր հողում։ Չկա այնպիսի ծառատեսակ, տվյալ տարածքին համապատասխան, եթե ուզենան, մեր մոտ չլինի։ Հանքարդյունաբերական հսկան շրջակա միջավայրի պահպանությունը առաջնահերթություններից է համարում։ 2018 թվականից ի վեր ծառերի, թփերի ու ծաղիկների 24,000-ից ավելի տնկիներ են տարբեր համայնքներում իրենց մշտական տեղը գտել։ 30,000-ից ավելին էլ սպասում են իրենց հասցեներին։ Անտարբերական գնման աշխատանքներ ենք իրականացնում։ Մեր Քաջանինքից Սպիտակ ջուր տարածքում ունենք 3.7 հեկտար տարածությամբ անտարբերական գնման աշխատանքներ։ Անտարբերական գնումը իրականացրել ենք բնական ճանապարհով, այսինքն հարակից անտառներից հավաքել ենք հենց հիմնական կաղնուտ այնտեղ, կաղնու սերմեր եւ դարավանդների միջոցով փորձել ենք տնկել։ Արդեն ներկայումս ունենք 30% կպչողականություն, որը լավ ցուցանիշ ենք համարում։ 2018 թվականից սկսած տնկարանի շնորհիվ կանաչապատման մեծածավալ աշխատանքներ են կատարվել Քաջարան համայնքում։ Սպառման պատրաստ տնկիները օգտագործվում են նաև Կապանում եւ մարզի այլ բնակավայրերում։ Ընտրում ենք տարածքները, որոշում ենք ինչ տեսակներ, արդեն տնկարանային տնտեսությունից առկա տեսականին փորձում ենք համապատասխանեցնելով տարածքների հետ, ձեռք բերել տնկարանից այն տեսակները, որոնք չենք ունենում, արդեն տարեսկզբին մենք ունենում ենք ռեսուրսների ցանկ ենք այսպես ասած կազմում, գործիքներ, տեսականի, այսինքն ինչ ենք նախատեսում, որ պետք է տնկենք, եւ սկսում են մեր աշխատանքները։ Մենք պատասխանատվություն ենք կրում մեր բնության համար, պարտավոր ենք պահպանել, վերականգնել մեր բնությունը։ Միայն վերջին 1 ամսում Քաջարանի տարբեր թաղամասերում 400 տնկի է տնկվել։ Փաստում է համայնքի կոմունալ տնտեսության գլխավոր ինժեները եւ նշում՝ իրականացվելիք դեռ շատ ծրագրեր կան։ Կանաչապատ տարածքները ընդհանրապես եւ գեղեցկություն է, եւ ամեն ինչ է, եւ օդն ամաքրում։ Մարդիկ էլ են գոհ ու շնորհակալ, եւ մենք էլ մեր կողմից շնորհակալ ենք Ծանգեզուրի պղնձամնելային կոմբինատի բնապահպանության բաժնին, որ կարողանում են մեզ աջակցել եւ այսպիսի գեղեցկություն պարգևել մեր համակարգացիներին։ Այս շաբաթ մարզում էին Արյան փոխներարկման մարզային կայանի մասնագետները։ Մարդու օրգանիզմի համար կարևոր բաղադրիչ արյունը մինչ օրս ոչնչով հնարավոր չէ փոխարինել, այդտիս պատճառով միշտ էլ դոնորների կարիք է զգացվում։ Կորիսում տեղակայված Սյունիքի արյան փոխներարկման կայանը պաշարը համալրում է մարզի դոնորների միասնական ուժերով։ Մարզկենտրոն կատարած հերթական այցին ներկա էր նաև մեր նկարահանող խումբը։ Սյունիքի արյան փոխներարկման կայանի աշխատակիցները հերթական այցի շրջանակում կրկին կապանում էին։ Տարեկան մոտ 3 անգամ են այցելում մարզկենտրոն դոնորներից արյուն վերցնելու, լրացնելու բանկի պաշարը։ Դոնորներից շատերին այստեղ ճանաչում են, նրանք էլ իրենց հերթին հիշում են առաջին փորձը։ Տերազմի ժամանակ հայտարարություն լսեցի ես։ Հետո լսեցի, որ ընկերներս էլի հավաքվեն խմբով, գնանք Գորիս արյուն հանձնելու, արուներ պետք։ Ես էլ միացա իրանց, գնացին Գորիս, հանձնեցին արյունը, դրանից հետո տենց դարա արյան դոնոր։ Դոնոր կարող է դառնալ 18 տարեկանը լրացած ցանկացած անձ, կամավոր սկզբունքով կամ որոշակի վճարի դիմաց։ Քաղաքացիները, ովքեր ցանկանում են հանդիսանալ դոնոր, մոտենում են մեզ, անցնում են թերապևտի առաջնային զննումը, եթե որևէ գանգատներ չունեն, չունեն մանկուց հիվանդություններ կամ դեղամիջոց, որը մշտապես իրենք ընդունում են, իրենք անցնում են կարևոր լաբորատոր քննություններ, այսինքն հետազոտվում է արյունը նոր լաբորատոր տվյալներով, եթե որևէ խնդիր չունենք հայտնաբերված, արյունը կարող է հանդիսանալ փոխներարկման ենթակա։ Բժշկուհին ցավով է արձանագրում, որ երիտասարդները այս հարցում այդքան էլ ակտիվ չեն։ Մինչդեռ հենց նրանց արյունն է առավել զերծ որոշակի հիվանդություններից, իսկ մարզի տարածքում կապանցի դոնորներն են ամենաակտիվը։ Որևէ արյան մասսա զանգված, դա բաց չի մնում ու պարտադիր այն կիրառվում է ու անհրաժեշտությունը միշտ էլ կա։
Eritrocitar zangvatsi yev plazmayi pahpaman zhanketnere anhos tarber en u mer marsi aryan pasharnere oktagortsum en voch miayn mer marsum al nayev anhrajashtyan depkum da ugarkume al mars kam mayrakhagak nuyne yev hakarrakam. Ինչպես բժիշկներն են նշում, տարեկան մինչև 4 անգամ արյուն հանձնելը ոչ միայն վտանգավոր չէ դոնորի առողջության համար, այլև դրական է ազդում իմունային համակարգի ամրապնդման վրա, նվազեցնում ինֆարկտի և ինսուլտի հավանականությունը։ Աշխարհն այս օրերին սկում է Մեծ Բրիտանիայի և Հյուսիսային Իռլանդիայի թագուհու մահը։ Սեպտեմբերի 8-ին կյանքից հեռացել է Եղիզաբեթ II-րդ թագուհին։ Այդ արդիվ Մեծ Բրիտանիայում 10-օրյա սուք է հայտարարված։ Նրա ապրած կյանքի և երկրում ունեցած դերի մասին է Անի Գրիգորյանի տեսանյութը։ Նագահին էր ավելի քան 70 տարի, Եղիսաբեթ Ալեքսանդրա Մարիա Վինձոր, կամ բոլորիս հայտնի Եղիսաբեթ II-րդ թագուհին կյանքից հեռացել է 96 տարեկանում։ Գեորգ 6-րդ թագավորի երկու դուստրերից բարեխիղճ և հնազանդ Լիլիբեթը, ընտանիքում նրան այդպես էին կոչում, իր հորից հետո գահի առաջին հավակնորդներ, այդ իսկ պատճառով նրա կրթությանը առանձնահատուկ ուշադրություն էր դարձվում։ Եղիսաբեթ II-ի գահակալությունը ամենաերկարն էր Բրիտանիայի պատմության մեջ։ Նրա օրոք երկրում փոխվել է 15 վարչապետ, իսկ ԱՄՆ-ում 13 նախագահ։ Եղիսաբեթի օրոք Մեծ Բրիտանիան դադարեց կայսրություն լինելուց, մտավ Եվրամիություն և դուրս եկավ, բայց թագուհուն հաջողվեց պահպանել միապետի և պետական գործչի կարգավիճակը։ Մեր քաղաքական մարմինը մշտապես ընկալվել Մեծ Բրիտանիայում և ըստ էության սա նշանակում է, որ արտաքին քաղաքականության այլ ներքին քաղաքական հարցերով սուվերեն չի զբաղվում։ Իհարկե ազդեցությունը շատ մեծ է որպես պետության գլուխ, որպես պետության սիմվոլ, բայց նրա ազդեցությունը կամ նրա արտաքին քաղաքական պրեֆերենսները սովորաբար հանրության համար անհայտ են մնում, որովհետև սուվերենը ներքին կամ արտաքին քաղաքականության վերաբերյալ առանձնապես չի արտահայտում, չի խոսում։ Մեծ Բրիտանիայի երիտասարդ թագաժառանգն առաջին անգամ տեսավ իր ապագա ամուսնուն, երբ նա դեռ 8 տարեկան էր։ Եղիսաբեթն ու Ֆիլիպը զարմիկներ էին, նրանք ունեին ընդհանուր նախանախատատ թագուհի Վիկտորիան։ Նրանք ամուսնացան, երբ Եղիսաբեթը 21 տարեկան էր։ Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո նրանց հարսանիքը բրիտանացիների համար երկար սպասված ուրախ իրադարձություն էր։ Զույգը 4 երեխա է ունեցել, 8 թոռ և 10 ծոր։ Արքայազն Ֆիլիպը 2021 թվականին է մահացել 99 տարեկանում։ Ընդհանրապես Բրիտանիայում թագավորական ընտանիքի նկատմամբ վերաբերմունքը շատ տարբեր է, տարբեր արձևերով է արտահայտվում։ Բրիտանիայում կան նաև ուժեր և հոսանքներ, որոնք անձի մոնարխիստ են, այսինքն այդ ուժերի ցանկությունն այն է, որ ընդհանրապես Բրիտանիայում չլինի մոնարխ, չլինի այսինքն սուվերեն և Մեծ Բրիտանիան շարժվի այլ ճանապարհով, բայց այս մարդկանց քանակը քիչ է և ինչպես արդեն ասեցի, վերաբերմունքն է պայմանավորված է հենց դրանով, որ իրենց համար չափազանց կարևոր են ավանդույթները, որոնք գործում են հարյուրամյակներ շարունակ։ Թագուհու պարտականությունները պատվով կատարելուց բացի Եղիսաբեթը օրինակելի մայր և կին էր, հասնում էր նաև հետևել նորաձևությանը, ուներ բազում նախասիրություններ, իսկ կորգի ցեղատեսակի շները նրա թուլությունն էին, 18 տարեկանից մինչ մահը անգամ մեկ օր չի ապրել առանց չորքոտանի ընկերների։ Թագուհին պաշտում էր անգլիական ավանդական թեախմությունը, ատում էր սոխը և սխտորը։ Մի քանի տարի առաջ Guardian օրաթերթը մանրամասն ներկայացրել էր, թե ինչ արարողակարգեր են տեղի ունենալու թագուհու մահից հետո։ Երկրում արդեն հայտարարվել է 10-օրյա սուք։ Մահվան հաջորդ օրն իսկ արքայազն Չարլզը պաշտոնապես թագավոր է հրճակվել։ Մեկնարկել է արքայի դիմանկարով մետաղադրամների թողարկումը, որոնց համար վաղուց նմուշներ էին պահվել դրամահատարանում։ Շրջանառությունից կհանվեն Եղիսաբեթի դիմանկարներով մետաղադրամները, ինչպես նաև նամականիշները։ Թագավորի անվան սկզբնատառերը կհայտնվեն ոստիկանական սաղավարտների վրա։ Փոփոխություն կկատարվի նաև օրներքում։ Աստված պահիր թագուհուն բարերի փոխարեն այսուհետ կհնչի Աստված պահիր թագավորին։ Այսքանն էինք առանձնացրել անցնող շաբաթվա կարևորագույն իրադարձություններից։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս Զանգեզուր TV-ի եթերում շաբաթվա լուրերի ամփոփիչ թողարկումներ։ Հաջողություն։